Հունիսի 12-ին տեղացած հորդառատ անձրևից Աջափնյակի Լուկաշին փողոցի 45B շենքի բնակիչներն ու նրանց տանիրերը դեռ չեն չորացել։ Շենքի բակում ներքնակներն են, մուտքերում թրջված մյուս ապրանքները, տանիքից էլ անձրևաջուրը դեռ կաթում է։ 4-րդ հարկում բնակարան չկա, որ հատակին դույլ, թաս, կաթսա չլինի։ Ասում են հիմա շատ լավ վիճակում են։ 3 անձրևի ժամանակ չեն իմացել, թե բնակարան լցվող անձրևաջրի դեմը ոնց առնեն։ Ամբողջ ընտանիքով գործի են լցվել, բայց չեն հասցրել, թրջվել է ամեն ինչ։ Այս վիճակն է, միացտեն նայեք։ Մենք 3 գիշերվանց չգիտենք ինչ անենք։ Գիտեք ինչքան ջուր ենք, մենք 3 ամբողջ գիշեր կայտառակություն ենք։ Անձրևաջուրը միայն 4-րդ հարկի բնակիչների տունը չի լցվել, 4-րդից 3-րդ, 3-րդից 2-րդ, այնտեղից էլ մինչև առաջին հարկ է հասել։ Անհավատալի է, բայց փաստ, սա առաջին հարկի բնակարանն է։ Ուղղակի շուտ նկարեք ստեղ պատումնի վրա ջուրը։ Կարիշից է գալիս 4-րդ հարկից։ Բնակիչների վրդովմունքը գուցե մեղմ լիներ, եթե շենքի տանիքն ընդամենը 2 տարի առաջ նորոգված չլիներ։ Ասում են ոչ թե մասնակի, այլ ամբողջությամբ է փոխվել։ Շիֆրով էր առաջ, հիմա ժեշտով է խփած, նոր ուրախացանք, շատ լավ էր, ասացինք պրծանք։ Բայց բնակիչների խոսքով նորոգումից հետո տանիքի վիճակն ավելի է վատացել։ Ձմեռը հենց սառեց, սկսեց հենց մի քիչ արևը դուրս էր գալիս, սկսում էր կաթել տներին։ Տանիքի հիմնանորոգումից ուրախացած վերջին հարկի բնակիչներից ոմանք բնակարանը նորոգել են։ Հիմա ապշած են, չգիտեն ում դիմեն, որ փոխհատուցում ստանան։ Ում դիմեն, որ փոխհատուցում արվի։ Ու երեք եկել են տան վարձ են ուզում։ Ես ի՞նչ տան վարձ տամ։ Բնակիչներն ասում են, երբ ձմռանը հալուցքի ժամանակ կաթոցները սկսվել են, թաղապետարան են դիմել, հիշեցրել, որ տանիքը դեռ նոր է հիմնանորոգվել։ Թաղապետարան բողոքել են, ասել են, մենք գործ չունենք։ Մեր գործը չի, գնացեք քաղաքապետարան բողոքեք, բայց ոնց կլինի։ Ի դեպ, Աջափնյակ վարչական շրջանի կոմունալ բաժնի ղեկավարը նույնպես այս շենքի բնակիչ է, առաջին հարկում է ապրում։ Բնակիչներն ասում են, նրա բնակարանն էլ է ջրով լցվել։ Մի նկար ինձի։ Ինչու՞, դու համատիրության նկարահանվել չցանկացող կինը համատիրության աշխատակցուհին է, ղեկավարից շուտ էր շենք հասել։ Շենքի տանիքը նորոգվել է քաղաքապետարանի միջոցներով տանիքների հիմնանորոգման ծրագրով։ Մի պահ մոռանալով, որ նորոգման գործում համատիրությունը նույնիսկ 1 լումա չի ծախսել, տիկին Անուշը բնակիչների չվճարած գումարները հիշեցրեց։ Ոչ մեկ չի վճարում, բան ինչի՞ չեք ասում, ինչի՞ չեք վճարում։ Բառած վճարելու կրիշովա գալիս արքու։ Դատ կարակ ինձ ասեք, քես այդպես թարս ու շտակ նայում։ Շատ ես խոսում։ Շատ, դու ես շատ խոսում։ Պարզվեց այնպես չէ, որ շենքում համատարած չվճարողներ են, պարտաճանած շատ բնակիչներ կան, որ ժամանակին գումարը մուծում են։ Ամեն ամիս պարտաճան չին մահ վճարում են։ Աղկես չունեմ, զրոյացված եմ, իրաց մոտը զրոյացված։ Համատրության ղեկավարը հենց շենքի խնդրի մասին իմացել էր, շտապ Լուկաշինի 45B հասցե էր հասել։ Կարանք բարձրանակ տանիքն էլ տենակ լրիվ նորոգած տանիք։ Բայց տեսել եք տանիքի ինչ վիճակում է ձեր վերևը։ Ինչ վիճակ։ Լիճ է։ Լիճ։ Անդրանիկն ընդամենը 5 ամիս առաջ այս համատրության ղեկավարը դարձել, ասում է օր ու գիշեր է աշխատում, համատրության գումարները չի գրպանում, 8 մուտք են օրոքել, բազմաթիվ անձրևատարներ, բայց դժգոհությունները չեն պակասել։ Հիմա մենք մի հատ կբարձրանանք վերև, կհասկանանք խնդիրը որտեղից է գալիս, նոր արդեն համապատասխան մարմիններին կդիմենք, այդ որ շինարական կազմակերպությունը որ աշխատանքներ արել է, եթե իրանց թերությունը, ուրեմն իրանք կգան, իրանց թերությունը կվերացնեն։ Տանիքի վիճակը Անդրանիկը նախ իր աչքով տեսավ, համատիրության աշխատողների հետ ջուրը մաքրել են, արհեստավոր բերել, որ բացված անցքերը փակի, հուսով են սրանից հետո անձրևի ժամանակ բնակիչների տները լճի չեն վերածվի։ Ազնիվ Կարապետյան, Նարեկ Եղիազարյան, Գառնիկ Նահապետյան, այսօր